Այս տեսակի արիտներ կյանքի մեջ մի անգամ են, որ կլինեն, չէի կարող չտիմել։ Կանադայում ծնված մեծացած Միացյալ Նահանգների հեղինակավոր Հարվարդ համալսարանն ավարտած 34-ամյա Հարություն Մանուկյանը մեկն է հարյուրավոր այն մասնագետներից, որ արձագանքեց Հայաստանի կառավարության կոչին և հարցազրույցների փուլը հաղթահարելու դեպքում սեպտեմբերից աշխատանքի կանցնի արդարադատության նախարարությունում։ 100 սփյուռքահայ բարձրակարգ մասնագետներ կառավարության, իսկ ավելի ստույգ սփյուռքի հարցերի հանձնակատարի գրասենյակի Իգոր ծրագրի շրջանակում աշնանից կներգրավեն պետական կառավարման համակարգի աշխատանքներին։ 800-ից ավելի դիմում աշխարհի լավագույն բուհերն ավարտած երիտասարդներից արդեն ստացել են և առաջիկա շաբաթների ընթացքում կհրապարակվի ընտրված 100-ը։ Աշխարհի 4 կողմերից Հայաստան գալու ցանկություն են հայտնել Սփյուռքում ծնված, կրթված, աշխատած և բոլորովին այլ աշխարհայացք ունեցող երիտասարդներ։ Մոտեցման, փիլիսոփայության փոփոխություն է արվում, ասում է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի ղեկավար Սարա Անջարգոլյանը։ Ուրիշ մտածելակերպ, ուրիշ համուհոտ, ուրիշ շունչ կարող են բերեն կառավարության մեջ։ Մենք ունենք հիանալի մասնագետներ Հայաստանում կառավարության մեջ, բայց կարիք ունենք մի քիչ դա, ինչպես ասեմ, երևի ներքին նաև փոքր հեղափոխություն է պետք։ Կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանն էր օրեր առաջ ողջունել այս ծրագիրը Facebook-յան իր էջում գրելով. «Մեջբերում եմ։ Ուրախ ենք նրանց Հայաստանում ընդունելու և իրենց փորձն ի բարօրություն մեր երկրի ծառայեցնելու համար»։ Նկատենք, որ հետ հեղափոխական իշխանության հասցեին հնչած հիմնական մեղադրանքներից մեկը շարունակում է մնալ թերի կադրային քաղաքականությունը։ Ինքը Փաշինյանը ևս տարբեր առիթներով ասել է. «Չի հերքում, որ կադրային քաղաքականությունը իդեալական չէ»։ Փաստորեն այս նոր նախաձեռնությամբ ինչ որ չափով այս խնդրին լուծում է տրվում։ Դե այս ծրագիրը շատ տարբեր բացեր է լրացնում։ Մենք մերոնց ենք բերում, կարելի է ասել, բայց մյուս կողմից նաև բերում ենք մարդիկ, որ իրանց հետ բերում են իրանց երկրների մշակույթը, աշխատելա ոճը, մտածելա կերպը, և այդ ամեն ինչով մենք միայն կարող ենք ավելի հզոր լինենք։ Տեխնատունայից մեկը Հարություն Մանուկյանը վերջին 15 տարվա ընթացքում 8 անգամ եկել է Հայաստան։ Վերջին 2 տարում իր ձևակերպմամբ խենթանալի գործ է արվում, սկսվել է ինստիտուցիոնալ վերափոխումը։ Ինքը Հարվարդում ընտրական համակարգի ոլորտն է ուսումնասիրել, Հայաստանում դիտորդական առաքելություն իրականացրել կամ ավոր աշխատել։ Կարծում է, որ իր գիտելիքները կօգնեն հետ հեղափոխական Հայաստանին իրավական դաշտում բարեփոխումներ իրականացնելու ճանապարհին։ Թե ընդրական օրենսգիրքի, թե սահմանադրության հետ երկու մեծ քայլեր են արվում, և այդ հույսով էի, որ երկուսին մեջ արիտ կլիներ մասնակցելու։ Բեյրութում ծնված Անգլիայի Յորքի համալսարանում ուսանած 23-ամյա Շուշան Քեշիշյանի համար ընտրվելու դեպքում սա կլինի առաջին աշխատանքային փորձը։ Իմ թեզը հենց գրել եմ Ղարաբաղյան հակամարտության մասին, ու շատ լավ արձագանք է ստացել Անգլիայում, շատ պոզիտիվ էր ամեն ինչ, ու այդ գիտելիքներս բոլոր, որ տարիների ընթացքում հավաքել եմ և գործնական փորձառությունը, որ ունեմ, ուզում եմ հենց Հայաստանում գործադրեմ։ Այսինքն, թե իմ ակադեմիական գիտելիքները, որ ունեմ այս տարիների ընթացքում, թե իմ բազմաթիվ լեզուներ իմանալը, հայերեն, անգլերեն, արաբերեն, ֆրանսերեն, այդ բոլորը կարծում եմ, որ Հայաստանում հենց արտաքին գործոց նախարարությունում կարելի է շատ մեծ դեր խաղալ։ Թուրքահայ մասնագետներն ապրելով երկրից դուրս կապը Հայաստանի հետ չեն կորցրել, ասում են տեղյակ են անցուդարձին, իրականությունից կտրված չեն։ Այսինքն, օդար երկիր չէ ինձ համար։ Ամենամառ այցելել եմ Հայաստան, մասնակցել եմ բոլոր ծրագիրներին, որ կարող էի մասնակցել։ Հայաստանում և արևմուտքում աշխատավարձների կտրուկ տարբերությունը չի անհանգստացնում, փիլիսոփայորեն են մոտենում։ Ամենաթանկարժեք բանը մարդու ժամանակն է, ամենամեծ հարուստությունը կլինի այդ բանը, որուն մասին իսկապես համոզված ես, իսկապես ուզում ես ժամանակը այդ ուղղությամբ տրամադրել։ Ծրագրի ղեկավար Անջարգոլյանն էլ իր օրինակն է բերում, 8 տարի արդեն Հայաստանում է, Կալիֆորնիայում իրավաբան է աշխատել բարձր աշխատավարձով։ Հեղափոխությունից հետո այս երկիր կառուցելու, կառավարություն, պետություն կառուցելու ճանապարհը ես իմ մաշկի վրա ազգում եմ, որ մի կարևոր, մեր պատմության մի կարևոր հատվածի մի փոքր մասն եմ, և ինձ թվում է այս մարդիկը շատերը նույն ձևն են մտածում, դա մեկ, դա մեծ նշանակություն ունի, դրա վրա մենք չենք կարող ինչ-որ գումարային թիվ դնենք։ 100 սփյուռքահայ մասնագետների հետ մեկ տարվա պայմանագիր է կնքվելու։ Ծրագիրը, սակայն, ընդլայնելու նոր մասնագետներ հրավիրելու մտադրություն կա։ Իսկ եթե արդեն եկած մասնագետները ցանկանան մնալ,
սիրով, ասում են ծրագրի հեղինակները։ Շատերը ունեն փոքր երեխաներ եւ իրենց երեխաների հետ են գալիս եւ ուղակի զգացին, որ սա ճիշտ ճանապարհն է, որ նաեւ իրենց երեխաները Հայաստանում մեծանան։ Գլամը ասել, որ միտք ունեմ հայրենաթերց լինելու։ Միշտ այն միտքով, որ հետագայում ես տեղափոխվելու եմ Հայաստան, ապրելու եմ Հայաստանում։ Եթե COVID-19-ը չխանգարի, սեպտեմբերի կեսից սփյուռքահայերից կազմված խումբը գործի կանցնի։ Ծրագրի հեղինակներն ասում են, սա նաև մեկ այլ մեսիջ է. Սփյուռքն այլևս չպետք է դիտարկվի որպես միայն ֆինանսական աղբյուր, այլ հավասար գործընկեր կառավարական համակարգը ձևավորելու ճանապարհին։